Թափում եք սոխի կճեպը, էլ երբեք չանեք նման բան։ Սոխի կճեպի գիրառման 6 անսովոր եղանակ։ Քչերին է հայտնի, որ ոչ միայն գլուխ սոխը, այլև սոխի կճեպը աներևակայելիորեն օգտակար է մեր օրգանիզմի համար։ Սոխի կճեպը պարունակում է հատուկ հակաօքսիդանտ, կվարցետին, որն օժտված է հակաալերգիկ հատկություններով։ Հետազոտությունները հաստատել են այն փաստը, որ սոխի պարբերաբար օգտագործումը նպաստում է սրտանոթային համակարգի համրապնդմանը, ինչպես նաև նվազագույնի հասցնում ուղեղի և սրտի կաթվածների վտանգը։ Սոխի կճեպի օգտակարությունը բոլոր տանտիրուհիները չէ, որ գիտեն։ Չկլպված սոխով ապուրը ավելի օգտակար ու համեղ է, քան կլպված սոխով։ Ճաշը ձեռք է բերում գեղեցիկ, մուգ, կարմիր երանգ, միաժամանակ հագեցվում օգտակար միկրոտարրերով, որոնք ըստ հետազոտությունների սոխի կճեպում ավելի շատ են, քան գլուխ սոխում։ Եթե նկատել եք, որ ձեր սենյակային բույսերը լավ չեն զգում, կարիք չկա ապրումների մեջ ընկնել։ Պարզապես սոխի կճեպով թուրմ սարքեք և ցանեք բույսերին։ Սոխի կճեպի եփուկը գերազանց միջոց է ցնցումների դեմ։ 1 թեյի գդալ սոխի կճեպի վրա 1 բաժակ երման ջուր լցրեք և թրմեք 10 րոպե։ Ամեն երեկո խմեք 200 գրամ։ Սոխի կճեպով կարելի է առանց վնասելու ներկել մազերը։ Շատ տանտիրուհիներ տնական հացը գերադասում են խանութի հացից, որպեսի հացը ոչ միայն համեղ լինի, այլև օգտակար, ալյուրին ավելացրեք 1 թեյի գդալ սոխի մանրացված կճեպ։ Սոխի կճեպն արդյունավետ է մաշկային հիվանդությունների, մաշկաբորբի, ֆուրունկուլյոզի, կոշտուկային գոյացությունների դեպքում։ Բուժման համար անհրաժեշտ է քսուկ պատրաստել մանրացված սոխի կճեպից և ցանկացած յուղից 2:3 հարաբերակցությամբ։ Անհրաժեշտ է վարակված մասերին քսել օրը 2 անգամ։